Bari lui Jogogurcan, husovem bolorit lavek, bolorit lav ashkhatankhain orem yes maghtum, kani vor es mets hajjikov yes elam gnum ashkhatanki. Aravot shut ints video ugarketin, vorteg woman derasani gnelik naev andradartsel er monarkhin. Monarhul el hraparakav khntrel er vorpisi yes live anem. Asem hamadzainem te voch vor et chkayatsats et Nikoli oktagortsman oktagortsvats prezervativin gnelikin hravirenk yes yev monarkha im office. Urem monarkh jan nakh arachine shnorakalem kes vor kho nman marte ka mer yergrum hayrenaser martes. Եվ վստահ եղի, որ ամեն հարցով հավատա, այս աղջիկը քո կողքը կանգնածա. Երբեք ես քո հայտարարությունը գետինը ես չեմ գցի, ցավը տանեմ. Ես ոնց ասեմ, խնդալս էլ է գալիս այդ անասունի պահով, ընդունում եմ քո խոսքը և սիրով հրավիրում եմ գնելիկին, Nikoli oktagortsman yev Alionayi oktagortsman hamar nakhatesvats prezervativin vor aseng yev te Nikola yev te Alionan Olen Simonyan-e prezervativin naman gnelikin khashumen irants vra yev oktagortsumen ima gnelik yesel monarkhnel lsetsir hastad lseles u ima en tarashit mech mi kichel a eli spitak mazikner avelatsel tu poi tavar. Nach, եթե դու այդքան տղա ես, կաս տղա, որ մենակ հերախոսից հետևից ժողովրդին չես խափում. Եթե այդքան դուխ ունես, տղա ես, մոնարխը համաձայնա, որ գա իմ օֆիս. Ես էլ սիրով սպասում եմ քեզ իմ օֆիսում. Իդեպ, մինչև հիմա որ գրել եմ քո մեսենջերին համարդ, հլը մյատ գրի արա, թուլախի չես պատասխանում, այ prezervativ gnelik Nikoli oktagortsman chigidem inch tghayes gri asen gidenk Bangladeshum es aprum asen inch anem gam ktsem range-is bagajnik-e shantuli naman berem office yete etkan tgha es gnelik monarkhi het yes ima kap kahastatem monarkhin ide pasem vor monarkhin yerpevits'e chem tesel yev chem tsanachum bayts Monarh kerpara ինձ համար մի հերոս մարդու եւ հայրենասեր մարդու կերպար է ստեղծվել, այն ինչ որ առանց վախի ինքը պաշտպանում է իր հայրենիքը։ Հա, գնելիկ ջան, հիմա ինչ ասեմ։ Հիմա ես պիտի մոնարխի հետ պայմանավորվեմ, քանի որ մենք Facebook-յան ընկերներ ենք։ Հիմա ես մոնարխին կգրեմ, կասեմ մոնարխ ջան, ես համաձայն եմ քո հայտարարությանը։ Nikoli եւ Ալենի օգտագործված պրեզերվատիվին Woman Գնել Սարգսյանը ինչ այն չկայացած դերասանիկին համաձայն եմ հրավիրում եմ ինձ մոտ օֆիս, եթե տղա ա իր վրայից տղու հոտ գալիս ա կարա համենա, իդեպ ասեմ գնելիկ քեզ մենք ձերք չենք տալու, չենք ծեծելու, չենք թքելու քո վրա։ Просто ես հիմա ես մտնում եմ ապտեկա, մի քանի հատ պրեզերվատիվ եմ առնելու։ Ես քեզ խոսք եմ տալիս, ոդ, մի պրեզերվատիվը ես կքաշեմ քո գլխին, երկրորդ պրեզերվատիվը 100%-ով հավատա մոնարխին։ Պայտակ կապանջատվեց, իսկ երկրորդ պրեզերվատիվը մոնարխը կքաշի քո գլխին։ Եթե իրոք այդքան չես վախենում, դու Նիկոլի օգտագործման պրեզերվատիվը չես, հա, կամ Աննայի փաչեքի միջի, չգիտեմ, ինչը արողը չես, տղամարդկություն ունեցի ու արի օֆիս, որովհետև նաև հարցեր ունենք մենք քեզ տալու։ Գրեթե ըստ լուրերի, այդ 30,000 դոլարը, որ դու սփյուրքից խափեցիր, հավաքեցիր, այդ բուլտուզերա, տրակտորա, չգիտեմ ինչ էրա, դրանք առել ես թե չէ, թե մերկու հատ պլիտա, մլիտա, մերկու պակետ զինվորների անվան տակ, հա,
Arar Tararyan-ի տանում ես տղեկին, օգնում ես։ Արի, արի, հարցերը շատ են առաջանում։ Արի գնելիկ։ Իսկ այն որ դու ինձ ասում ես, էս, լսի։ Այ լրփի լակոտ։ Ես քեզ ասում եմ, եթե դու չեկար օֆիս, դու ամբողջ աշխարհի առաջ դառնում ես, բեի տղա գնելիկ։ Բեի տղա, դե բն երկու կետ եմ թողում, ի ու տղա։ Ուզում ես հետդ միլիցիա բեր, այն որ հավարը գցել է իր ածը, աբայս դու պիտի գնա Կարյանային բռնեք, բայց մինչև իմ հետքի ածն չեկա, որ ինձ բռներ, սպասում եմ, բայց դու խով կարաս գնելիկ ջան, ես էլ մոնարխի նման տղեն էլ, չենք վախենում ոչ մենթերից, ոչ ածից, ծերից, ոտ, կարաս մենթել վերցնես քո հետ, կարաս ածել վերցնես, առաջինը կգաք իմ օֆիս, երկրորդը մոնարխը քեզ հրավիրեց հյուսիսային պողոտա, տղա ես գնա, ուզում ես լավ տղա այդ ձեր այդ գործ տվողներին, էլի բեր, որովհետև ասենք գիտես ոնց, դուք այնքան չկաք, որ ձեր ասենք լավ տղա էլ կանչենք, որովհետև այս Նիկոլի թվին, այն որ քո Նիկոլիկը, որ Բերթում մի լավ ասում է մեշոկը քաշել են գլխին, մի լավ դոմփել են, մտելա Բերթ լավ տղեկից, հեռախոս ա ուզել, հեռախոս, իբր զանգում ա իր ղռերի կատվին, որ իրան հաց բերի, զանգելա ոստիկանություն գործ ա տվել մենթերին, որ ես հեռախոսը լավ տղեկի ձեռքը, ինչ գործ ունի, այնպես որ քո համար 100%-ով իմացի, լավ տղա, մենք չենք ասի գա, որովհետև քո նման օգտագործած պրեզերվատիվները սրազու բռնել կտան, իսկ մենք ավատա այդքան կանք, որ կարանք մենք մեր հարցերը լուծենք, դրա համար գնելիկ, այ պրեզերվատիվ, հիմա մտնում եմ ապտեկա, պրեզերվատիվ առնեմ քեզ, իսկ որ դու ինձ անվանում ես անբարոյական, բա լրփի տղա, դու պիտի վիդեո հրապարակեիր, ձայնագրություն հրապարակեիր, այդքի չես հրապարակում, հլը մի հատ մտի, մի հատ կարգին Facebook-յան էջ կա, որ ԱԱԾ-ն մինչև հիմա լոմկայա չի կարում բռնել, Գագիկ Սողոմոնյան էջը, մտի Telegram-ը իր Գագիկ Սողոմոնյան, մտի Facebook-յան էջը, ասում ա որ կնիկը տիշ պուտան կայա, ու են կնիկը, որ դու յանի տղամարդ ես, կնգատ կող կնես, ու կնիկը դոմփվում ա ուրիշների հետ, քո տղամարդ ասողի լավը, հասկացար էի, թուլա, հիմա ավարտեմ իմ լայվը ժողովուրդ ջան, ուղակի ես ձեզ խնդրում եմ, իմ լայվը ես կիսվեք, որ գնելիկը լսի, եթե գնելիկը չեկավ իմ օֆիս, որտեղ սպասում ենք ես և մոնարխը, ամբողջ աշխարհի առաջ իրա լավը անելու եմ, կոնկրետ անելու եմ, նաև կարամ ասեմ, բեի պիտակը կպցնելու եմ ձեզ քացով ճակատին, դե այդքան դուխ ունես գնելիկ, ուզում ես մենթերով, ուզում ես ԱԱԾ-ով, ուզում ես Նիկոլի տուզիկներով, են Նիկոլն ունի այն օգտագործման պահպանակների խումբ, ուզում ես դրանց խմբին վերցրա, արի, արի Ազիզ ջան, արի, համել տենանք այսքան փողերը, որ խապեցիր, հավաքեցիր, ինչ արեցիր, շուտով ոստիկանությունը կզբաղվի, ասում ա քարտդ էլ կնգատ անունով ես, հա բացել, կնիկդ էլ կգա, Ազիզ ջան, կնիկդ էլ կգա, հեշ չմտածես, դու այնքան բեի թուլա եղար, որ դու իմ անունը տալով լայք ես հավաքում, այ պուտանկի չասեմ ինչ, հասկացար, բա վիդեո ունեիր, զապիս ունեիր, արա հրապարակի այ փրչոտ շուն, այդ պրեզերվատիվ գնելիկ, հիշի, վերջը տեկելա, թուլա, մամատ լացասնելու եմ, կնգատ բարեմասնությունը դնելու եմ ԱԱԾ-ի ու միլիցեքի առաջ, ասմա ոնց որ այնքան ես պլանի տակ մնացել, խմիշկի տակ մնացել, որ չես կարում կնգատ դոմփես, կնգատ էլ ուրիշներն են դոմփում, ըստ Գագիկ Սողոմոնյան էջի սիրելիս, կարքին էջա, սատկասնում ա սաղին, մտի և կնգատ կերպարը, կերպարի հետ ծանոթացիր, իսկ հիմա գնել իկ, ես սպասում եմ մոնարխի հետ, քեզ իմ օֆիսում, ես հիմա իշտում եմ ապտեկա, պրեզերվատիվը առնելու, Ազիզ ջան, լավ մնա։